Bloomberg-ը կազմել է աշխարհի ամենահարուստ ընտանիքների ցուցակը։ Աշխարհի ամենահարուստ 25 ընտանիքների ընդհանուր կարողությունը կազմում է 1.7 տրիլիոն դոլար։ Ըստ Bloomberg-ի, այս ցուցանիշը 22%-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ամենահարուստ ընտանիքների ցուցակը գլխավորում է Ուոլթոն ընտանիքը։ Ընտանիքի կարողությունը 238.2 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Այս ընտանիքը համարվում է մեծածախ և մանրածախ առևտրի խոշորագույն ցանցի Walmart-ի սեփականատերը։ Տասնյակի մեջ մտնում է Մարս ապրանքանիշի արտադրությամբ զբաղվող Մարս ընտանիքը։ Ընտանիքի կարողությունը 142 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Տասնյակում ներառված է ամերիկյան նավթաքիմիական Coach Industries կորպորացիայի սեփականատեր Coach ընտանիքը։ Այս ընտանիքի կարողությունը 124.4 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Տասնյակում ներառված է ֆրանսիական Hermes նորաձևության տան սեփականատեր Hermes ընտանիքը։ Ընտանիքի կարողությունը 111.6 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Տասնյակում ներառված Սաուդյան Արաբիայի իշխող Ալ Սաուդների ընտանիքի կարողությունը կազմում է 100 միլիարդ ԱՄՆ դոլար։ Տասնյակում ներառված Reliance Industries նավթային հոլդինգի սեփականատեր Ամբանի ընտանիքի կարողությունը 93.7 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Տասնյակում ներառված է Շանել նորաձևության տան սեփականատեր Վայթհայմեր ընտանիքը։ Այս ընտանիքի կարողությունը 61.8 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Տասնյակում 8-րդը Fidelity Investment ընկերության սեփականատեր Ջոնսոն ընտանիքն է։ Ընտանիքի կարողությունը 61.2 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Thomson Reuters մեդիա ընկերության սեփականատեր Thomson ընտանիքը տասնյակում 9-րդն է։ Նրա կարողությունը 61.1 միլիարդ ԱՄՆ դոլար է։